Այսքան unboxing ես հաստատ հատիկ-հատիկ չէի անի, եկեք ցույց տամ իմ վերջին շրջանի անձնական կոլեկցիայի համար կատարած գնումները։ Գնացինք։ Mancera Red Tobacco, Frédéric Malle Musc Ravageur, Tom Ford Noir de Noir, Black Afgano, Gucci Guilty Absolu, Roja Elysium, Mancera Cedrat Bois, Mon Guerlain, Stronger With You Intensely, Carolina Herrera Sexy Man, Jean Paul Gaultier Ultra Male, Le Male Elixir, Le Beau Paradis Garden կամ Paradise, չգիտեմ ոնց է արտասանվում, գրեք կոմենտներում, Prada Paradox, Hindu Kush Mancera, Kajal La Mer Noire, ասում են Maison Crivelli Oud Maracuja-ի նման է, չեմ փորձել, պատվիրել եմ, որ փորձեմ, բույրը չգիտեմ։ Maison Crivelli Oud Maracuja, էս էլ եմ պատվիրել, որ մի հատ։ This is not Gabba, Harmon Paris, Light Blue Dolce Gabbana կանացին, Stronger With You Absolutely, Իմպերատրիցա Dolce Gabbana, Versace Pour Homme, սա չեմ դիմացել, բացել եմ, քանի որ այսօր էս էի ցանել, Cartier Declaration, Tom Ford Noir Extreme, սա էլ չեմ համբերել, Amouage King Blue, էլի unboxing եմ արել, բայց այս տարբերակը մաշկին անպայման փորձեք, ինքը սենց մի փոքր տհաճ է։ Stronger With You Sandalwood, էս էլ եմ unboxing արել, Hermès Barenia, էս էլ եմ unboxing արել, Libre-ները Intense, Libre Le Parfum և սովորական Libre, սրանք անցնեն ստեղ, Red Tobacco Intense, Gucci Gardenia և իհարկե Amouage Guidance։ Այս ամբողջի մոտավոր արժեքը փորձեք կռահել և գրել մեկնաբանություններում։